Ենա մարդ կանտորում ասում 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 ինձ ասին նախագայը։ Այսինքն պարասեր, եսասեր մարդ ալի, ասում ասում նախագայը։ Ենա մարդ կա զիսվից ենը, ես լամոտներ ժողովրդի կարիքա, ցավոտ հարցերա, լուտումը վերշնական, սպարիշ, լուտումն էլ տավո համար։ Ենա միննև կա ասում ասում համայքի պեն յուղա պետարան էլի, տեստին է եկավ, հինգի դան կորտոֆը սրմա, ծորը սրմա, հինգի դան այլ պեներլի, այլ հավերեր իշպ ինչ այնում կվխան ես երկոնիմ լի, իտի էլ մտածող կաղ, ինչի մսես, քանը մարդկան չն գաղափար կալի, ոխ մի տեսակետ է չինում, ոխ մի գաղափարի չինում։ Ճիշտ է, որ ընտրովի է, ոչ թա նշանակովի է, ժողովուրդը պետի իրանց կարծիքը հայտնեն, պետի իմանան ժողովուրդի կարծիքը, չէ որ իրանց կարծիքն էլ է կարևոր։ Որ հետո ժողովրդը լավ է ճանաչում ընտրողի կենսագրականը, նրա գործունեությունը, տեղից ամել եկած կադրը, բոլորն էլ ճանաչում են, իրոք արժանի է, մին երկուսը, մին երեքը նմանի, որն արժանի դրանց համայնքի ղեկավար ընտրելու համար։ Գյուղը, գյուղացին ավելի լավ գիտի քաչ, ով է արժանի, ինչ արժանիքների տեր է, և պատահական մարդիկ չեն ընտրվում էլ նման դեպքերում։ Մեզ համար տարբերություն չկա, հու նյումանի թակի ժողովրդը նոքս քաշի։ Եթե մի մարդ ու համայնքի բոլոր անդամները սիրում են, բոլոր է, նշանակում է այդ համայնքի ղեկավար գործչան։ Գողն էլ է սիրում նրա, հանցագործն էլ, մարդասպանն էլ, այն ջուպկերն էլ եւ այլ, դե նշանակում է այդ մարդը ինչքան անտարբեր մարդ է, որ բոլորը նրան սիրում են։ Выходит так, это марта горчан, трахамара голорсин. Цанкаца с рекавари пет кендри. Вот в антрицион хенцинка ирмеч уни айн хорурта, вот меч патасханатуцин пет кекари антрвоган. Сай им наканум карцикоп антрицион имас. Арашнахерт мотаце жоурти масин, жоурти карикнеру хокалу масин, ժողովրդի պահանջները որոշ հնարավորության չափ օգնելու մասին, աջակցելու մասին։ Լյուբոյ նախագահը ցանկացած վերընտրում են, նա չպիտի ասե, դե ես նախագահ եմ, ինչ կարողանամ, կարող եմ անել, չգիտեմ չարաշահին, դիրքը ստոյդ նետ, նա պիտի ժողովրդին ծառայի, ժողովրդի հրատապ հարցերը լուծման պատասխաններ գտնի։ Մեծ սպասելիքներ ունեմ, որ արդեն ընտրված, ծրագրված աշխատանքները կհասնեն իրենց ավարտին։ Եվ կունենանք նոր ծրագրեր, եւ կունենանք շատ գեղեցիկ հիանալի քաղաք։ Ժողովուրդը անպայման խորհուրդ կտա, որպեսզի ընտրեր սրտանց ընտրեր, ոչ թե ձևական։ Յոմս կամավոր եւ պարտադիր, բամին իրավունք ունի, միտե չի օգտագործում։ Քիննանում եւ Եմ որ կողմից ասում ասում սա ձայն տոն, դա ձայն տոն, ես եմ մարդկանց հիշում, սիրտս որը թելադրի, որին ծանկանամի, ընդրել ձայնում տովա։